Մարիանն ով Աստուծո այս երեխան, մկրտության եկած լինելով, մկրտվում է հոր, Որդու եւ Սուրբ Օգնանունով։ Գնյալ Արիամն Քրիստոսի ծառայության է մեղած, ընծունի զորտեգրություն հորն երկնավորի, լինի ժառանգակից Քրիստոսի եւ տաճար այսօր այն հրաշք աղջիկը, ով մկրտվել է հայրենակելական եկեղեցում, ստանալով Աստծո օրհնությունը, այսօր իր ընտանիքի, իր քաղաքական ընտանիքի հետ միասին շարունակելու է այլ ավելի լուսավոր ու պայծառ ճանապարհ անցնել։ Դե ուրեմն եկեք դիմավորենք մեր հարգարժան կնքահորը եւ իր սանիկին բարձր ու ջերմ ծափահարություններով կնքահայր Յուրիկ Ծառուկյան եւ իհարկե Մարիա Պողոսյան դիմավորենք։ If I could go back, chasing what we